Բարեձեզ սիրելի հայրենակիցներ, ողջունում եմ ձեզ Համայնայության մայրաքաղաք Երևանից։ Այսօր դեկտեմբերի 10-ը 2025 թվական։ Կխոսենք աշխարհաքաղաքական, տարածաշրջանային, ներպետական ուշագրավ թեմաներից, որոնք կներկայացնեմ իմ մեկնաբանությամբ։ Փոքր անդրադառնանք այսօր 1991 թվականի այսօրը դեկտեմբերի 10-ին Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում տեղի ունեցավ անկախության հանրաքվե։ Ժողովուրդը իր խոսքն ասեց անկախությանը, որից հետո 1992 թվականի հունվարի 6-ին արդեն որոշումն ընդունվեց համաձայն այդ հանրաքվեի ճանաչել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պետական անկախությունը։ Այնինչ որ տեղի ունեցավ Լեռնային Ղարաբաղի հետ, այդ բոլորը գիտենք, տեսել ենք, բայց այսօր հասկանանք, սա այն թեման չի, որ մենակ մի օրվա մեջ ենք անդրադառնում զուտ, քանի որ այդ օրն է, այլ նաև օր չկա, որ այդ թեմային չանդրադառնանք, որներ մեր սխալը ինչ արեցինք, որ այս վիճակում հայտնվեցինք։ Իսկ հիմա նաև արդյոք ամեն ինչ փակված է, թե լուծումներ այնուամենայնիվ կա։ Իհարկե լուծումներ կա, որովհետև աշխարհում շատ միջազգային կառույցներ ու երկրներ Արցախի հարցը փակված չեն համարում։ Շատերը նաև հաշվի առնելով, որ նայած թե Հայաստանը աշխարհաքաղաքական ինչպիսի կողմնորոշում կունենա, վաղը կարող է հանգամանքների բերումով մեր վիճակն ավելի բարենպաստ լինի եւ այո, նաեւ իրենց շահերից բխի Արցախի հարցը բարձրացնել։ Իհարկե միշտ խոսել ենք այդ մասին, որ պետքահույսները կտրել, որ Հայաստանի իշխանությունները Արցախի հարցը կբացեն, իրանք համարել են փակված, դա է իրանց համար խաղաղության օրակարգը, որը չգիտենք թե ինչ արդյունք կունենա, եւ Ռուսաստանի համար է այդ թեման փակված, որովհետեւ ինքը Ադրբեջանի հետ եթե լավ հարաբերություն ունի, ուրեմն հաստատ այդ հարցը չի բզբզի։ Եթե վատ հարաբերություններ ունի, այսօր Ռուսաստանը այդ կշիռը չունի, որ Ադրբեջանի հետ կոնֆլիկտի գնա։ Այսինքն իր համար նույնպես այդ հարցը փակված է եւ եթե գոնե մի շանս կա, դա արևմտյան կառույցներն ու պետություններն են, որոնք այդ հարցին կարող են անդրադառնան, նույնիսկ եթե դա իրանց շահերից բխի, իսկ ինչ հավատ, որ իրանց շահերից բխի, մեր շահերից էլ բխի։ Բայց միևնույնն է, պետք է մարդիկ հասկանան այդ դժգոհությունը, որ կա նաև եկել են Հայաստան, իրանց հայրենիքը կորցրել են, բայց շատ դեպքում շարունակում են էլի դժգոհ մնալ, Հայաստանը մեզ տեր չկանգնեց, այս չարեց, այն չարեց։ Ժողովուրդ ջան, 91 թվականի դեկտեմբերի 10-ին հանրաքվե արվեց Լեռնային Ղարաբաղի Հանրապետության համար անկախության։ Դրանից առաջ սեպտեմբերի 2-ին հռչակվեց Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն։ Ռոբերտ Քոչարյանն ասում էր, որ դա ինքն է դրա հեղինակը։ Բայց դեպքում Ռոբերտ Քոչարյանը դառնալով Հայաստանի նախագահ ասում էր եկել եմ Արցախի հարցը լուծեմ, իրանից առաջ չէին լուծում։ Եվ ասում էր, որ այո, բանակցում է ինքը, բայց բոլոր բանակցությունների հետ կապված մինչև հանդիպելն էլ Արցախի իշխանության հետ համաձայնեցնում, դրանից հետո էլ հանդիպումից հետո համաձայնեցնում, այսինքն Արցախի իշխանությունները որևէ դժգոհություն չեն հայտնել, ամենայն դեպս մենք չենք իմացել։ Այսինքն նշանակում է այն ինչ որ Ռոբերտ Քոչարյանը բանակցել է, Արցախի իշխանությունները համաձայն են եղել, բայց այդ դեպքում մեզանից ինչ եք ուզում, ժողովուրդ ջան։ 2008 թվականի նոյեմբերի 29-ին Մադրիդի փաստաթուղթը, որ ստորագրել է Ռոբերտ Քոչարյանը, ու Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն, որ հիմա հանրաքվեից ենք խոսում, գնացել ասել է Լեռնային Ղարաբաղի հասարակություն, հասկանում ենք լղիմը, այսինքն ինքը հրաժարվել է թե այդ հանրաքվեից, թե անկախության, թե Լեռնային Ղարաբաղի Հանրապետության հռչակագրից, թե Լեռնային Ղարաբաղի պետական անկախության հռչակագրից, բայց դες այդ ուրեմն դա համաձայնացրել էր, չէ՞ ախր։ Բա ասում էր մինչև գնալը ստորագրել է, համաձայնեցնում եմ, գալուց հետո համաձայնեցնում եմ։ Բա մեկը չասեցիք, ես ինչ եք անում։ Այն ինչը որ մենք իրավական առումով արել ենք, որը անխոցելի ցույց ենք տալի աշխարհին, որ մենք խորհրդային միության օրենքներով արել ենք սա, արել ենք սա, արել ենք սա, մեկ է կանգնում ասում են այդ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունից մենք հրաժարում, որ հրաժարում ես մեխանիկորեն հրաժարում ես այդ բոլոր ընդունած թղթերից, որովհետև այդ ժամանակ դու լղիմի մասին որոշում չես ունեցել։ Լղիմի մասին ունեցել ես, որ լղիմը որոշեց 89 թվականի դեկտեմբերի 1-ին միանալ Հայաստանի հետ, որից մինչև հիմա վախենում է Ալիևը։ Ասում է հանեք սա համանadrության նախաբանից, որովհետև դրա հիման վրա է անկախության հռչակագիրն եղել։ Բայց շարունակեցիք, գնացիք ուրիշ ճանապարհով, հետո հրաժարվեցիք դրանից։ Հիմա դուք դրան համաձայն էիք, ումից եք նեղանում, ումից եք դժգոհում։ Երբ որ Ռոբերտ Քոչարյանն ասում էր
նույնացնել Ղարաբաղը Հայաստանի հետ դա կարմիր գիծա մի առա, մենք տարբեր ենք։ Բայց այդ տարբերի ժամանակ չասեցիք ընկեր ջան, մենք տարբեր ենք։ Դու չես Արցախը կպցնում Հայաստանին, մեղրին էլ տալի Ադրբեջանին։ Մենք տարբեր ենք, ինչ գործ ունենք Հայաստանի հետ։ Դուք Հայաստանի մեղրին էր տալիս, Արցախը կպցնում էր, ասելով, որ մենք տարբեր ենք։ Մենք նույնը չենք, մենք գործընկեր ենք։ Մեկը ձեն չհանեցիք։ Հիմա նեղված եք, հա մենք էլ ենք նեղված։ Մենք net չի, որ մեկի արած սխալի պատճառով նեղանանք Արցախի։ Նույն բանը մենք զգուշացնում ենք, ասում ենք հարգելի մեր սփյուռքահայ հայրենակիցներ, որ նեղանանք Նիկոլ Փաշինյանից, Հայաստանի ձերես մի թեքեք։ Նիկոլ Փաշինյանը այսօր կա, եկուտ չկա։ Դուք Հայաստանի ձերես մի թեքեք։ Մենք ամեն ինչ անենք, որ դա տենց չլինի։ Մենք մի օրգանիզմ ենք։ Նույն հաջողությամբ ես չեմ գտնում, որ որևէ մեկի վարքագիծը, որ իրան ճիշտ չի պահել Արցախի, դա նշանակում է մենք նեղանանք Արցախցուց, ընդհանրապես ու Արցախի խնդրից։ Արուն են թափել հայաստանցիները, այդքան զրկանքներ են կրել, այդքան կոմունիկացիոն խնդիրների մեջ են ընկել։ Ինչա, մի անգամից տարածվեց ու ասեց գնացեք, որտեղ դուք ձեզ լավ չպահեցիք։ Բայց չէ որ այդ ամեն ինչը մենք պետք է իմանայինք, չէ։ Այդ ընդհանուր պետության գաղափարը, որ կար Ադրբեջանի հետ, Բաքոչյանը ձեր հետ համաձայնացրել էր, չէ։ Դուք համաձայնվել եք Ադրբեջանի հետ ընդհանուր պետություն լինեք։ Հիմա ումից եք դժգոհում, որ դա չստացվեց։ Մի ձև կա, շարունակություն, եթե ուզում եք։ Դա մենակ շանսը արևմտյան կառույցների հետ աշխատելն է։ Ու Հայաստանում մենակ այն ուժերը կարող են այդ հարցը բարձրացնել, ովքեր որ այդ գծի վրա են, ուրիշ բան անիմաստ է չարչարվել, բայց ձեր բոլոր հավաքները նորից նախկինների հետ է, նորից ռուսամետ ուժերի հետ է, այսինքն մեկը անուղղելի ձևով է այդ ամեն ինչը, ես դրանով զարմանում եմ, ասում Տեր Աստված, էլ ինչ պետք է կատարվեր, որ հասկանայիք ինչ կատարվեց։ Լավ, հետագայում էլի կանրադառնանք, սա այն թեման է, որ միշտ են կանրադառնում։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը եւ Գերմանիայի Դաշնային Հանրապետության դաշնային կանցլեր Ֆրիդրիխ Մերցը հանդիպման արդյունքներով ստորագրել են Հայաստանի Հանրապետության եւ Գերմանիայի Դաշնային Հանրապետության միջև երկկողմ գործընկերության ռազմավարական օրակարգի վերաբերյալ համատեղ հռչակագիր։ Հռչակագիրը մանրամասը չեմ ընթերցի ձեզ համար, ուղղակի դե հռչակագիրը ռազմավարական գործընկերության փուլ ենք մտնում Գերմանիայի հետ, իհարկե ռազմավարական գործընկերությունը այնպես ավելի շատ նաև մտադրությունների խնդիր է, բայց պետք է հաշվի առնենք, որ Գերմանիան այն լուրջ պետությունն է, որի հետ կապված մենք պետք է շատ լրջորեն մտածենք։ Գերմանիան եթե կանչում ասում է եկեք մենք պատրաստ ենք ձեզ օգնել, դա այն երկիրը չի, որ չհասկանալ, որ դա շանս է մեզ համար։ Գերմանիայի հետ աշխատելու երեգել ենք դրա մասին խոսել։ Առավել ևս Գերմանիայի նոր ադմինիստրացիայի հետ, որը շատ լուրջ դերակատարություն ունի, Գերմանիայի կշիռը շատ լոքերով սենց առաջ է տանում։ Եվ այդ պարագայում այո մեծ շանս է, եւ մենք պետք է իմանայինք, իսկ մենք կատարում ենք փոխադարձ քայլը, ընդառաջ քայլը, երբ որ մեզ ձեռք են մեկնում, թե չէ։ Շարունակությունը նայենք, հետո հեսա կխոսենք։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը Գերմանիայում կանցլեր Ֆրիդրիխ Մերցի հետ համատեղ ասուլիսում ասել է. տարածաշրջանային հաղորդակցությունների բացման համատեքստում կհաջողվի հասնել նաև Հայաստան-Թուրքիա սահմանների բացման կետին։ Դա նշանակում է Հայաստանը ուղիղ կապ, այդ թվում ցամաքային, երկաթուղային կապ Եվրամիության, այդ թվում Գերմանիայի հետ։ Սա տնտեսական, քաղաքական եւ ներդրումային իմաստներով շրջադարձային նշանակություն է ունենալու։ Եվ ես ուրախ եմ, որ Գերմանիան աջակցում է նաև Հայաստանին եւ Թուրքիային հարաբերությունները կարգավորելու, սահմանը բացելու եւ ի վերջո դիվանագիտական հարաբերություններ հաստատելու ուղղությամբ։ Գերմանիան ինչ խնդիր ունի, որ չաջակցի։ Այդ մենք պետք է մտածենք, եթե մենք ուղիղ չենք աշխատում Գերմանիայի հետ եւ մենք փորձում ենք Եվրոպայի հետ հաղորդակցվենք, տարածաշրջանի նայողը լինելու է Թուրքիան, Ամերիկայի հետ լավ ենք Թուրքիայի միջոցով, Եվրոպայի հետ լավ ենք Թուրքիայի միջոցով, Ռուսաստանի հետ լավ ենք Թուրքիայի միջոցով, ժողովուրդ ջան, դուք ուրիշ հերոսի անուն չգիտեք։ Հարց է ծագում։ Եթե մենք ուղիղ աշխատենք Եվրոպայի հետ, մեզ չի էլ խանգարի, որ Թուրքիայի հետ ճանապարհը բացվի։ Որտեղ մեր իրավունքների պաշտպանության խնդիրը, այլևս մենք ուղիղ ակնկալում ենք մեր գործընկերներից, իսկ ճանապարհը Վրաստանով կլի, Թուրքիայով կլի, մեզ այլևս չի անհանգստացնի։ Ընդհակառակը, կասենք ամեն ինչ նորմալ է։
Թուրքիան էլ Եվրամիության մաքսային միության անդամ է, ինչ խնդրեմ ունենք որ։ Բայց մենք այդ ուղղությամբ չենք գնում։ Ինչի այսօր, երբ որ խոսք էր գնում Գերմանիայում Հայաստանին աջակցելու եւ ամեն քայլ անելու Հայաստանի ուղղությամբ, դուք տեսաք, որ Նիկոլ Փաշինյանն ասեց, հա հենց հիմա պատրաստ ենք հայտ ներկայացնենք Եվրամիության անդամակցության, դուք լսեցիք տենց, բան չի լսեցիք, որ պատրաստ ենք հայտ ենք ներկայացել Շանհայի համագործակցության կազմակերպության անդամ դառնալ, այնտեղ կոնկրետ հայտ է ներկայացված, ստեղ չի արված դա, չի էլ արվում դա, Գերմանիայի հետ հանդիպելուց հետո էլ չի արվում, բայց սա ենք ասում, բարեք այդ քայլը, արեք այդ քայլը, որի դեպքում այլևս մենք չենք մտածի, որ մենք մենակ ենք մնալու Թուրքիայի դեմ, իսկ Եվրոպան ինչ խնդրեմ ունի, որ Թուրքիայի միջոցով Հայաստանի հետ հարաբերվի, այդ մենք ունենք խնդրեմ, կամ Ամերիկան ինչ խնդրեմ ունի, այդ մենք ունենք խնդրեմ, որ Թուրքիան Հայաստանը կուլ չտա, Որտեղ եթե նրանք ռազմավարական առումով մտածում են, որ Հայաստանը իր տարածքը իրան շատ հետաքրքիր է, այսպես թե այնպես Հայաստանի տարածքը իրանք կարան ներկայացված լինեն ուղիղ թե Թուրքիայի միջոցով։ Իրանք ինչ խնդիր ունեն որ։ Այդ մեկ խնդիր ունենք։ Փաշինյանն էլ խնդիր չունի։ Իր համար Թուրքիան շատ ավելի հարմար է, ինքը ինչ խնդրեմ ունի որ։ Մեկ խնդրեմ ունենք։ Այո, մենք նաև մտածում ենք, որ եթե Վրաստանը գնա ճիշտ ուղղությամբ, այո, եթե մենք ակտիվ քայլեր անենք դեպի Եվրամիություն, ժամանակին որ ասում էի Վրաստանը մեզանից առաջ ընկած, Եվրամիության առաջ ճանապարհը բացում, մեզ հենց քաշելով կտանի։ Բայց երբ որ հիմա Վրաստանը շեղվել է, ասում էի պետք է մենք նենց անենք, որ հիմա մենք ակտիվ քայլեր անենք, որ իրան բրթելով տանենք այդ ուղղությամբ։ Հիմա այդ փուլն ենք եկել։ Այլ ոչ թե մտածենք ցամաքային ճանապարհը բացվեց դեպի Եվրոպա։ Այդ նույն հաջողությամբ դուք էլ ցամաքային ճանապարհը բացել եք դեպի Ռուսաստան էլի։ Շանհայի համագործակցության կազմակերպությունով։ Արանքն Պակիստանն էր խանգարում, գլխապատար գնացիք Պակիստանի հետ դիվանագիտական հարաբերություն հաստատեցիք, որ Իրանով մտնեք, Պակիստանով Չինաստան, Ռուսաստան։ Պետք է դուք արել, նենց եք ասում, կարելի է կարծել ոնց որ մենակ Եվրոպայի ճանապարհն է ձեզ համար բացվել։ Եթե ուզենայիք Եվրոպայի հետ հաղորդակցվել, որևէ խնդրեմ չկար։ Նույնիսկ եթե Վրաստանով, Լաստանավով էլ կարաք շատ հանգիստ բանանեք, այդքան ծախսերի խնդիրը չի։ Շատ հեշտ կարելի է այդ ամեն ինչը կարգավորել։ Վրաստանից էլ գնալ, եթե պետք է ավելի կարճ գծով Ուկրաինայով գնալ, հազար ու մի հնարավորություններ կա, ցանկություն լինի։ Որտեւ այսօր էլ նորից էլի խոսք է գնում նրա մասին, որ այո, մենք կգանք կհասնենք այն մակարդակին, որ արդեն մեր չափորոշիչները եվրոպական ստանդարտի կլինի, նոր կորոշենք անդամ կդառնանք թե չէ, կամ իրանք կորոշենք ընդունեն թե չէ։ Այսինքն մենք այդ դեպքում մեկը չենք հասնի այդ չափորոշիչին, եթե մենք գնում ենք ուրիշ ուղղությամբ։ Մենք տեսնենք Այս ինչ որ Եվրոպայի հետ կատարվա պակասացնելու է կախվածությունը Ռուսաստանից։ Դե կտեսնենք, եթե պակասում է, կասենք շատ լավ է։ Գերմանիայի կանցլեր Ֆրիդրիխ Մերց, մենք մեծ շահագրգռվածություն ենք Եվրոպայի հետ Հայաստանի մերձեցմամբ։ Կոնկրետ նախագծերի շուրջ պայմանավորվածություն ունենք։ Գերմանիան կօգնի Հայաստանին նաև մի շարք նախագծերում, էներգամատակարարման ոլորտում, այս ոլորտում ավելի մեծ անկախություն հասնելու համար։ Մերցը նշել է, որ Հայաստանի վարչապետի հետ շատ կոնկրետ խոսել են այս մասին։ Ձեռք են բերվել համապատասխան համաձայնություններ, որոնք նաև գրավոր արտահայտություն են ստացել։ Երկկողմ համաձայնություն կա մոտակա տարիներին սերտորեն աշխատել միասին։ Հիմա հարց. բա ասում են Եվրոպա հարավիրող չկա։ Բա ասում են աջակցող չկա։ Հիմա տեսակ, որ հրավիրող էլ կա, աջակցող էլ կա։ Ուղղակի Հայաստանում էլ բոլորի հետ խաղեր տվող իշխանություն կա, որ բոլորին հայ են ասում։ Իսկ որևէ մեկը գոնե մի անգամ չի ալարել, չէ՞ մի հատ նայի համախառն ներքին արդյունքը Գերմանիայի ինչքան է, Ռուսաստանին ինչքան։ Ոչինչ, որ երկու անգամ բարձր է։ Անգամ բյուջեի տվյալները եթե նայենք։ Ինչքան է բարձր Գերմանիայի բյուջեն Ռուսաստանից։ Այն դեպքում, որ Ռուսաստանի բյուջեի 40%-ը միայն օֆիցիալ ռազմական ծախսերն են, բայց ավելի շատ է, որտեղ ուրիշ ոլորտներով էլ ռազմական ծախսեր են անում։ Դրանով հյուծում են իրաց տնտեսությունը։ Որպես գործընկեր Ռուսաստանը անհամեմատ զիջում է Գերմանիային։ Բարդ է այդքան նայել այդ թվերը։ Այսինքն եթե ինքը ցանկություն ունեցավ Հայաստանին օգնի, նա ընդհանրապես դա կոպեկներ է այդ հարցը լուծելը, որևէ ձևով։
Բայց այդ դեպքում դա պետք է փոխադարձ լինի, չէ՞։ Իսկ երբ որ ասում եք ով է մեզ այնտեղ սպասում, չի երևում ով է սպասում։ Իսկ հիմա նայենք, երեք Ադրբեջանը լրջորեն դժգոհում էր եւ անգամ սպառնում էր, որ Հայաստանն է զիջում խաղաղության օրակարգից, Եվրամիության հետ հարաբերությունները խորացնելով, բայց հիմա այսօր արտաքին գործերի նախարարությունն արձագանքել է Ադրբեջանի արտաքին քաղաքական գերատեսչության հայտարարությանը, թե Հայաստանի եւ Եվրամիության միջև ստորագրված ռազմավարական գործընկերության նոր օրակարգը հակասում է Հայաստանի Ադրբեջանի հետ խաղաղ գործընթացին, դա ադրբեջանցիներն էին ասել։ Հայաստանի արտգործնախարարության մամուլի խոսնակ Անի Բադալյանը նշել է. Ընդգծենք, որ Հայաստան-Եվրամիություն գործընկերության ռազմավարական օրակարգն արտացոլում է Հայաստանի Եվրոպական միության միջև երկկողմ ձևավորվող եւ խորացող գործընկերության բովանդակությունը, հիմնված ընդհանուր արժեքների փոխադարձ շահերի վրա։ Այն արտացոլում է ոչ միայն Հայաստանի քաղաքացիների եվրոպական ձգտումներն, այլև ինքնիշխանությանը, տարածքային ամբողջականությանը, ժողովրդավարությանը եւ սոցիալ-տնտեսական դիմակայունությանն աջակցելու Եվրամիության հանձնառությունը։ Ակնհայտ է, որ այս ինքնին միայն նպաստում է տարածաշրջանում խաղաղության հետագա կոնսոլիդացիային ուղղված ջանքերին։ Հավելեն, որ Հայաստան-Եվրամիություն գործընկերության ռազմավարական օրակարգը, որի շուրջ Հայաստան-Եվրամիություն երկկողմ բանակցություններն իդեպ սկզբունքորեն ավարտվել էին դեռ հունիսին, ներառում է նաև ապագային միտված եւ այլ լավ բոլորը չկարդամ, ամբողջը խոսում է, որ Եվրամիության հետ մենք էս ենք արել, էս ենք, բայց ով է ասում դուք Եվրամիության հետ դա չեք արել։ Խոսքը վերաբերում ուրիշ բան, Ադրբեջանը կոնկրետ կետ առ կետ մեղադրանք էր ներկայացնում, երեք ես բացատրել եմ, որ կետ առ կետ իրանց մեղադրանքները ծայրից ծայր սխալ էր։ Որտեւ իրանք մեղադրում էին մի փաստաթղթի կետերի հիման վրա, որը իրանք են հրաժարվում ստորագրել։ Հիմա դրա պատասխան չկար։ Կոնկրետ ձեզ հասցեական մեղադրանք է։ Ու եթե դուք գտնում եք, որ Ադրբեջանը ստախոս է, իսկ մենք գիտենք, որ ստախոս է, բա ոնց եք մեզ համոզում, որ այդ ստախոսը մեզ խաղաղություն է խոստացել։ Ոնց է տենց ելնում։ Որտե ձեզ տենց ձեռնտու է, որ ընտրությունների ժամանակ ասեք մենք խաղաղություն ենք բերել, ով է այդ խաղաղությունը բերել, ստախոսը։ Բա ասեք, մարդիկ կոնկրետ մեղադրում են, ասում են, դուք եք հրաժարվում խաղաղության օրակարգից։ Ու նրանց գրածը աբսուրդ է։ Բայց դրան կոնկրետով պետք է պատասխանի։ Արել եք, սազն արել եք Հայաստան-Եվրամիություն կենացն եք խմում ու գովքն եք անում։ Հասկացանք։ Բայց նա ասում է, այդ ինչ որ անում ես, հակասում է մեր այդ պայմանավորվածությանը։ Մենք չես կարող ասես, բա ինչով է հակասում։ Այդ որ փաստաթղթին է հակասում, որը լայախ չեք անում ստորագրեք։ Ով պետք է դա ասի։ Դες կոնկրետ մեղադրանք է ներկայացվում։ Իսկ դուք ասում եք մենք իրանց հետ լավ ենք։ Լավ բաներ ենք անում հանուն խաղաղության։ Իսկ հիմա նայեք աշխարհում ինչ է կատարվում, որովհետև դուք արդեն տեսնում եք, թե ինչ լարվածություն է առաջանում Ռուսաստան, Եվրոպա, Եվրոպա, Ամերիկա, իսկ այդ պարագայում, եթե մենք Եվրոպայի հետ հարաբերությունները լավացնում ենք, պետք է հասկանանք նաև հետևանքները դրա։ Այսինքն նորմալ ձևով քայլեր անելու իհարկե միանշանակ խոսք չկա, որ Եվրամիության ուղղությամբ քայլերը պետք է լինեն հստակ եւ վստահելի քայլեր պետք է արվեն, դա ընդհանրապես քննարկման թեմա չի, պարբերաբար դրա մասին խոսել են։ Բայց հիմա նայենք, ի վերջո աշխարհում ինչ է կատարում, որ իմանանք, այդ Հայաստանի տված խաղերը տեղավորվում է այս ամեն ինչի մեջ, որովհետև տեսնում եք այն կտրուկ քայլերը, որը Գերմանիան է անում, այդ կտրուկ քայլերն են չի, որ դու կարաս պարտավորություն ստանձնես, հետո ասես թե լավ է, հիմա գնամ ուրիշների հետ խաղեր տամ։ Դա շանս է, որ պետք է օգտագործես։ Չօգտագործելու դեպքում էլ հետո շուրգազ ասես, բա ինչի սենց եղավ, էլ չի անցնելու ոչ մեկի կողմից։ ՆԱՏՕ-ի ԱՄՆ մշտական ներկայացուցիչ Մեթյու Ուիթեքերը հայտարարել է. ԱՄՆ-ի նախագահ Դոնալդ Թրամփը հասկանում է, թե ինչ լծակներ կարող է օգտագործել Ուկրաինային համոզելու կնքել խաղաղության համաձայնագիր։ Ուիթեքերը համաձայնել է ԱՄՆ նախագահի որդու Դոնալդ Թրամփ կրտսերի դիրքորոշման հետ, նշելով, որ եթե խաղաղության համաձայնագրի հասնելու հարցում առաջընթաց չլինի, ԱՄՆ-ն կարող է հրաժարվել հակամարտությունը լուծելու իր ջանքերից։ Նրանք կարող են հասնել այն կետին, երբ նախագահ Թրամփը կզրակացնի, որ գործարք չի կարող լինել եւ այդ դեպքում նա կհեռանա գործընթացից, նշել է Մեթյու Ուիթեքերը։ Այսինքն եթե դա ասում ես ինչ,
Ասում ես մենակ նրա համար գործարքը կկայանա, եթե Ուկրաինան իր տարածքից հրաժարվի։ Ինչ է սա։ Հետո էլ մի հատ էլ մուննատ գալ Եվրոպայի վրա, մեղադրել Եվրոպային։ Ինչ է ակնկալում, որ ինչ տեղի ունենա, որ գործարքը կատարվի։ Որովհետև այս ամեն ինչը շարունակական է։ Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին գրել է. լավ եւ արդյունավետ հանդիպում ունեցան ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Մարկ Ռյուտեի, Եվրոպայի խորհրդի նախագահ Անտոնիո Կոշտայի, Եվրոպական հանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լեյենի հետ ես առաջնորդներին ներկայացրեցի դիվանագիտական իրավիճակը, մենք մանրամասը քննարկեցինք մեր աշխատանքը, մեր ամերիկացի գործընկերների հետ խաղաղության հասնելու նախաձեռնելու։ Մենք աշխատում ենք համակարգված եւ կառուցողական ձևով։ Շնորհակալություն հանդիպման համար։ Նաեւ Զելենսկին նշել է, պատերազմի ավարտի իմ տեսլականը տարբերվում է ԱՄՆ նախագահ Տրամփի տեսլականից։ Խաղաղության ծրագրի նախագիծը վերջնականապես կմշակվի Ուկրաինայի Եվրամիության անվտանգության խորհրդականների մասնակցությամբ եւ կուղարկվի ԱՄՆ։ Ամերիկյան տրամադրվածությունը ընդհանուր առմամբ կողմ է փոխզիջում գտնելուն։ Իհարկե կան բարդ հարցեր, որոնք վերաբերում են տարածքներին։ Այնտեղ դեռևս փոխզիջման չենք հասել։ Զելենսկին ընդգծել է, որ Ուկրաինան իրավունք չունի հրաժարվել իր տարածքներից ոչ երկրի սահմանադրության, ոչ էլ միջազգային իրավունքների համաձայն։ Ռուսաստանը անշուշտ պնդում է, որ մենք տանք տարածքները, մենք անշուշտ չենք ուզում ոչինչ զիջել, դրա համար էլ մենք պայքարում ենք, ասել է Ուկրաինայի նախագահը։ Ամենաուժեղ անվտանգության երաշխիքները, որոնք մենք կարող ենք ստանալ, Միացյալ Նահանգներից են։ Իհարկե, եթե դա Բուդապեշտի հուշագիրը չէ, դատարկ խոստումներ չեն, այլ եթե դրանք քվեարկության դրվեն ԱՄՆ կոնգրեսում։ Այո, հիշացրել է, որ 1904 թվականի դեկտեմբերի 5-ին Բուդապեշտի մեմորանդումը, որի երաշխավորը Միացյալ Նահանգներն էր, Մեծ Բրիտանիան էր, նամակով միացան, հարտահայտությամբ միացան Չինաստան, Ֆրանսիա, եւ ինչ արեցիք արդյունքում, հատկապես ինքը Միացյալ Նահանգներին է շեշտում։ Որտեղ ինքը չէր վստահում Ռուսաստան։ Ռուսաստանը իրանք միջպետական պայմանագրով պետք է այդ միջուկային զենքը հանձնեին։ Եթե Ռուսաստանին վստահ էր, նա կհանձներ։ Ինչի էր ուզում լրացուցիչ երաշխիքներ։ Իսկ լրացուցիչ երաշխիքներ տվող Միացյալ Նահանգները առաջին հերթին, նոր Մեծ Բրիտանիան այդ կշիռը չունի ոնց որ Միացյալ Նահանգները։ Հիմա ասենք ասում է բերեք գործարք կնքենք, այս տվեք նրան, այն տվեք նրան, նոր որոշենք։ Իսկ հիմա նայեք, դա դժգոհություն է առաջացնում նաև Եվրոպայում։ Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին Ուկրաինայում նախագահական ընտրություններ անցկացնելու մասին նշել է. Քանի որ այս հարցը բարձրաձայնում են Միացյալ Նահանգների նախագահը եւ մեր եվրոպացի գործընկերները, ես կարճ կլինեմ, ես պատրաստ եմ, վաղը ես կլինեմ Ուկրաինայում, ես սպասում եմ մեր գործընկերներից եւ օրենսդիրներից առաջարկներ իրավական փոփոխությունների վերաբերյալ, որոնք թույլ կտան ընտրություններ անցկացնել ռազմական իրավիճակում։ Ես խնդրում եմ Միացյալ Նահանգներին Եվրոպայի հետ միասին ապահովել քվեարկության անվտանգությունը։ Եթե դա արվի, Ուկրաինան կկարողանա ընտրություններ անցկացնել 60 օրվա ընթացքում, հավելել է Ուկրաինայի նախագահը։ Ասեցին, որ սպասեք պատերազմն ավարտի, ընտրություն կանենք, բայց շտապում է Տրամփը, ասма չէ, շուտ գնա, որ մի ուրիշը գա, զիջումների տանենք։ Դե ասма լավ, որպեսի ուրիշը գա, ընտրություն անենք, պետք է քարոզարշավ անենք, գնանք հանդիպումներ ունենանք։ Ընտրությունների ժամանակ էլ ընտրատեղամասերում հսկայական մարդկային հոսքեր ալնելու, որ դնեն հատուկ թիրախավոր է խփեն, ինչ եք անելու։ Պետք է Տրամփը կանգնի, ասի դուք խաղաքարտ չունեիք, բայց չգիտեիք, որ այդքան մարդ հավաքվեն ու Ռուսաստանը խփելու է։ Հիմա ասում է, թե տենց շտապում ես, չես դիմանում, չես համբերում, Ռուսաստանի հետ պայմանավորվի պատերազմը դադարեցնենք, գնանք ընտրություններն անենք, հետո շարունակենք։ Անվտանգությունը կարող ես երաշխավորես, բա մի հրապարակը մի հատ թեկնածու գնալու է հավաք անցկացնելու, մի քանի հազար մարդ է գալու։ Հետո ոնց ես անցկացնում ռազմաճակատի գծին մոդիկ որտեղ ես հանդիպումներ անցկացնում, մարդկային կուտակումներ անում, քվեատուփեր բացում, ընտրատեղամասեր բացում։ Հասել եք դրան։ Ռուսաստանն էլ ասում է, պատերազմը չեմ ուզում դադարեցնեմ, ինձ զինադադար պետք չի, ինձ խաղաղություն է պետք։ Բայց ասում է դուս արի, Զելենսկի գնա, որ Զելենսկին դուս եկավ, լրիվ անօրինական ձևով։ Որտեղ հիմա ռազմական դրությունը չի կարա դուս գա։ Եթե դուս եկավ ինչ որ մեկը եղավ, նրա ստորագրած փաստաթուղթը իրավական ուժ ունենալու։ Բայց եթե ուզում եք ընտրություն լինի, պետք է կանգնացնեք այդ անդեր պատերազմը։ Դուք ինչ եք ուզում։
Եվ մեկ է տեսեք ինչ է ստացվում, Ռուսաստանից ինչ են արձագանքում, Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը հայտարարել է, Տրամփն արևմտյան բոլոր առաջնորդներից միակն է, որ սկսել է ըմբռնել այն պատճառները, որոնք Ուկրաինայում պատերազմն անխուսափելի են դարձել։ Այսինքն այն, որ իրանք ագրեսոր օկուպանտ են մտել են Ուկրաինա, եվրոպական արևմտյան բոլոր առաջնորդների մեջ, այդ թվում նաև ամերիկյան, Տրամփը միակն է, որ հասկացել է Ռուսաստանը ճիշտ է, սա է սա նշանակում։ Դա գիտեք պատիվ է բերում Տրամփին։ Ասում միակն է, որ ինքը իրանք արեցել ենք, մեզանով անենք, մեր ուզածը որ անի։ Այսինքն ագրեսորին, օկուպանտին արդարացնի, ասի, հա դու ճիշտ ես արել, որ հարձակվել ես, դու ճիշտ ես։ Բալավ եթե ձեր ամեն ինչը կառուցած է Տրամփի վրա, Տրամփը գնացող է ժողովուրդ, Ամերիկան մնալու է, Տրամփը գնալու է, իսկ Պուտինը մնալու է, մինչև Ռուսաստանը քանդի, դուք Ամերիկայի Ռուսաստանի տարբերությունը չգիտեք, դուք նույնացրել եք Պուտինին ու Տրամփին, մի ձևի են մտածում, բայց Ամերիկան Ռուսաստան չի դառնա, Ռուսաստանն էլ Ամերիկա, հաջորդ եկողը չի անելու Տրամփի արածը, չի շարունակելու, Տրամփի արածը շարունակություն չունի, դուք տեղական ընտրությունները չտեսաք, դեմոկրատները մի քանի ամսում էսի ձևի առաջ ընկան, դեմոկրատները ընդգծված լիդեր ունեն այսօր, այդպես քայլեր են անում, որպեսզի ժողովրդի մոտ վստահություն առաջացնեն, սա Տրամփից հիասթափվածներն են, ընենց ոնց որ դեմոկրատներին օգնում է Տրամփը իր լիդերությամբ, ով է դեմոկրատների լիդերը այսօր, որ այդ խնդիրը առաջ տանի շատ լրջորեն ասի ժողովուրդ ջան, պետք է վերանայենք, մենք մեր սխալներն ընդունել ենք, որակապես կփոխվենք։ Բայց տեսնում եք ինչ ալնում։ 28 տարվա մեջ առաջի անգամ Ֆլորիդայում դեմոկրատ տեխնացուն հաղթում է քաղաքապետի ընտրություններում, որ ավանդաբար գիտեին այդտեղ հանրապետականներն են։ Էն էլ կին է հաղթում, էն էլ ինչով է հաղթում, Տրամփին քննադատելով։ Տրամփի վարած քաղաքականությունը քննադատելով հաղթում է։ Հիմա դուք չեք հասկանում։ Երեք Մեդվեդևն էլ լացուկոցը դրե, բա որ Տրամփը գնա ինչ են կանելու։ Բա ուրիշը գա ուրիշ քաղաքականություն վարի։ Այսօր Լավրովն ասում է մենակ, եթե ձերը ամբողջը կառուցած է այդ մի մարդու վրա, ուրեմն դուք ոչ մի պայմանավորվածություն չունեք երկարաժամկետ կտրվածքով։ ԵՄ արտաքին քաղաքականության եւ անվտանգության հարցերով բարձր ներկայացուցիչ Կայա Կալասն անդրադարձել է ամերիկյան քննադատությանը։ Կալասն ընդգծել է, որ Եվրամիությունը պետք է ավելի վճռական լինի, ընդունելով, որ քննադատությունը չի համապատասխանում իրականությանը։ Կարծում եմ, սա արվում է մեզ սադրելու նպատակով, ուստի մենք կարձագանքենք, մենք գիտենք, որ ծիծաղելի է, ճիշտ չէ այն, ինչ նրանք ասում են Եվրամիության մասին։ Այստեղ ազատությունների քննադատությունը պետք է ուղղված լինի այլուր։ Գուցե Ռուսաստանին, որտեղ այլախոհությունն արգելված է, որտեղ ազատ լրատվամիջոցներն արգելված են, որտեղ քաղաքական ընդդիմությունն արգելված է, որտեղ X-ը կամ Twitter-ը, ինչպես մենք գիտենք, արդյունավետորեն արգելված է, նշել է Կալասը։ Այո, այդ դժգոհությունը կա Եվրոպայում, երբ որ Դոնալդ Տրամփն ասում է, որ Ռուսաստանն օկուպանտ չի, պետք է Ուկրաինան զիջի իր տարածքները, ինքը փոքր է, Ռուսաստանը մեծ է, բայց նույն Եվրոպան ասում է ինքնապաշտպանության իրավունք ունի Իսրայելը, ոնց որ ինքնապաշտպանության իրավունք ունի Ուկրաինան, բայց Դոնալդ Տրամփը, որ Իսրայելին պաշտպանում է, բա որ հանկարծ մի օր Եվրոպան որոշի, ասի սպասի, էսի չա պատահել, Իսրայել դու փոքր չես քո կողքի արաբներից, դու պետք է զիջես, դու ոչ մի խաղակարգ չունես։ Եթե Ամերիկան կանգնի, այն հարևան երկրները Իսրայելի, բոլորը Եվրոպայի մանդատի տակ են, մի մասը Մեծ Բրիտանիայի, մի մասը Ֆրանսիայի, ավանդաբար, որ կանգնեն աջակցեն Իսրայելի դեմ։ Իսրայելից մենակ գիտառը կմնա, կտանեն ամերիկյան մի հատ թանգարանում կդնեն։ Բայց դեպքում ո՞նց ես մեղադրելու Եվրոպային։ Չէ՞ որ դու ես ասել, որ օկուպանտի ագրեսորի հետ կարելի է ընկերություն անել, ոչ մի խաղի կանոն չկա։ Բայց Եվրոպայի ո՞նց ես մեղադրելու Չինաստանի հետ լավ լինի, Հնդկաստանի հետ լավ լինի, Իրանի հետ լավ լինի, ժամանակին Իրանը Մեծ Բրիտանիան լրջագույն ազդեցություն ուներ, հազիվ փոխվեցին Գերմանիայի հետ ազդեցությունը մեծացրեցին, հետո
պատերազմ եղավ, դե պարզա Ռուսաստանը մտավ, հետո Մեծ Բրիտանիան ընդեղ, շատ երկար չպատմեմ, բայց ի վերջո ընկավ ամերիկյան ազդեցության տակ, ամերիկյանն նենց շահական կառավարմանը աջակցեց ու նենց ժողովրդի հերն անիծեցին, որի պատճառով մինչև այսօր Ամերիկան Իրանի հետ չի դզվում, բա որ հանկարծ Եվրոպան հիշի, որ Իրանի հետ ինքը լավ ա եղել, այդ ժամանակ ինչ եք անելու, բա որ հանկարծ հիշի, որ կենտրոնական Ամերիկայի երկրները ինքն ա ստեղծել, ինչի մենակ կենտրոնական Ամերիկայի, Կանադան, Իսպանիան, էլ մնացածը չասեմ լատինական, բա որ ասե բերենք մերոնց ուզում ենք տեր կանգնենք, այս ինչ ես մեր Վենեսուելային նեղում, այս ինչ Պանամայից ես խոսում, մերոնք են, մեր եվրոպացիներն են, Այդ եք շուռ եք գալու տենակ ախպեր, Ամերիկան մեկուսացրեցիք, ես ինչ եք անում ժողովուրդ։ Գերմանիայի կանցլեր Ֆրիդրիխ Մերցը հայտարարել է, Գերմանիան վճռականորեն աջակցում է Կիևին, բայց կասկածներ ունի ամերիկյան առաջարկների որոշակի ասպեկտների վերաբերյալ։ Որոշ կետեր հասկանալի են, սակայն որոշներն անընդունելի են մեզ համար, եվրոպական տեսանկյունից։ Ես չեմ տեսնում որևէ անհրաժեշտություն, որ ամերիկացիները փորձեն փրկել ժողովրդավարությունը Եվրոպայում, հենց հիմա։ Եվ եթե այն փրկելու կարիք ունենայինք, մենք դա կանեինք ինքներս, ասել է Մերցը։ Կանցլերը նշել է, որ իրեն չի զարմացրել փաստաթղթի ընդհանուր տոնը, սակայն այն ամրապնդում է իր այն տեսակետը, որ Եվրամիությունը պետք է ավելի անկախ դառնա Վաշինգտոնից, անվտանգության և պաշտպանության հարցերում։ Սա է նույն Մերցն է, որ հանդիպել է Փաշինյանի հետ։ Սա է նույն Մերցն է, որ փորձում է Տրամպին իր տեղը ցույց տա։ Բա որ ասում ենք Մերցի հետ հանդիպումը դա այլ խնդիր է որակապես, բա ինչ ենք ասում։ Ամերիկացիների հետ իմ քննարկումներում ես ասում եմ, որ նախ Ամերիկան սկզբունքը լավ է, բայց միայն Ամերիկան չի կարող լինել ձեր շահերից բխող։ Այս աշխարհում ձեզ նաև գործընկերներ են պետք։ Այդպիսի գործընկերներից մեկը կարող է լինել Եվրոպան, եւ եթե Եվրոպան տարբերակ չեք համարում ամբողջ Եվրոպայի հետ, էլի, ապա առնվազն Գերմանիան դարձրեք ձեր գործընկերը, նշել է Մերցը։ Եթե ուզում եք հարաբերվեք, որպես միջնորդ պետության միջոցով հարաբերվեք։ Բայց դուք մենակ, եթե ասում եք մենակ Ամերիկան է, դա արդեն խնդիր է ձեզ համար։ Ամերիկան հենց հետ քաշվեց, Ամերիկան այլևս Ամերիկա չի։ Ամերիկայի ֆենոմենը նա է, որ նա աշխարհի գործերին է խառնված։ Ամերիկան դեպրեսիայի մեջ էր պատերազմից առաջ։ Երկրորդ համաշխարհային պատերազմը Ամերիկան դարձրեց Ամերիկա։ Հիմա կայնում ասում եք մենք Եվրոպայի հետ ինչ գործ ունենք։ Հենց Եվրոպայի հետ գործ չունես, դու արդեն Ամերիկան չես։ Հռոմի Պապը կարծում է, որ Թրամփը փորձում է խզել ԱՄՆ Եվրոպա դաշինքը։ Այսպես է մեկնաբանել Լեո 14-րդը Դոնալդ Տրամփի վերջին հայտարարությունները, որոնցում նա ասել է, որ Եվրոպան անկման մեջ է եւ ունի թույլ առաջնորդներ։ Ու չմոռանանք, Ամերիկայից է եկել Հռոմի Պապը։ Կարծում եմ, ցավոք այս ամենի որոշ ասպեկտներ, որոնք ես տեսել եմ, հանգեցրել են հսկայական փոփոխությունների այն բանում, ինչը երկար տարիներ եղել է Եվրոպայի եւ Միացյալ Նահանգների միջև իրական դաշինք, հավելել է Պապը։ Լրագրողի հարցին, թե արդյոք նա արդարացի է համարում Ուկրաինայի համար ԱՄՆ խաղաղության ծրագիրը, Պապը պատասխանել է, որ նախընտրում է չմեկնաբանել դա։ Սա այն ծրագիրն է, որը մշակել են նախագահ Տրամպը եւ նրա խորհրդականները, նա Միացյալ Նահանգների նախագահն է, նա իրավունք ունի դա անել, բայց դրանում կան մի շարք կետեր, որոնց հետ կարծում եմ Միացյալ Նահանգներում շատերը կհամաձայնվեն, բայց շատ ուրիշները իրերը այլ կերպ կընկալեն, ասել է Հռոմի Պապը։ Այսինքն դիվանագիտորեն ինքը լավ էլ դժգոհությունն է հայտնում, որ Դոնալդ Տրամփի սխալ քաղաքականությունն է Եվրոպայից տարանջատվելու։ Եվ դա ասում է Ամերիկայից եկած Հռոմի Պապը։ ԱՄՆ հանրապետական կոնգրեսական Թոմաս Մասին ներկայացրել է օրինագիծ ԱՄՆ ՆԱՏՕ-ից դուրս բերելու վերաբերյալ։ ՆԱՏՕ-ն սառը պատերազմի մասունք է։ Մենք պետք է դուրս գանք ՆԱՏՕ-ից եւ այդ գումարն օգտագործենք մեր սեփական երկիրը պաշտպանելու համար, այլ ոչ թե սոցիալիստական երկրները։ ՆԱՏՕ-ն ստեղծվել է Խորհրդային Միությանը հակազդելու համար, որը փլուզվել է ավելի քան 30 տարի առաջ։ Այդ ժամանակվանից ի վեր ԱՄՆ մասնակցությունը հարկատուներին արժեցել է տրիլիոնավոր դոլարներ եւ շարունակում է վտանգել ԱՄՆ-ի ներգրավվածությունն արտաքին
պատերազմներում։ Առաջարկվող օրինագիծը պահանջում է, որ ԱՄՆ նախագահը պաշտոնապես տեղեկացնի ՆԱՏՕ-ին երկրի դաշինքից դուրս գալու մասին եւ կանխում է ամերիկացի հարկատուների միջոցների օգտագործումը ՆԱՏՕ-ի ընդհանուր բյուջեները ֆինանսավորելու համար։ Ավելին, փաստաթղթում նշում է, որ ՆԱՏՕ-ի եվրոպական անդամները բավարար տնտեսական եւ ռազմական ներուժ ունեն սեփական պաշտպանությունն ապահովելու համար։ Սա Դոնալդ Տրամպը այնքան ասել է փող, բերեմ, փողերը բերեմ, տանեմ, արդեն օրինագիծ են մտցնում։ Ջորջան, չեք կարող հասկանալ, որ Ամերիկայի հզորությունը կախված է իր քաղաքական կշռով, իր աշխարհաքաղաքական ազդեցությամբ։ Ամերիկայի բիզնեսը, որ Ամերիկան աշխարհի ամենահզոր պետությունն է, դա իր աշխարհաքաղաքական կշռի արդյունքում է, որ մի մասը ցանկանում են Ամերիկայի հետ առևտուր անել, մի մասը վախենում են, որ չանեն, մի մասը Ամերիկայի ասածն անում է, մի մասը գիտի, որ Ամերիկան իր թիկունքին է լրիվ ուրիշ վերաբերմունք ունի աշխարհում։ Որտեղից է առաջացել Ամերիկայի ֆենոմենը։ Եթե Ամերիկային հետ ես քաշում, այդ փողը չես ունենա, որ տնտեսես։ Ուղղակի այդ փողը չի լինի։ Լավ, բարդ է այդքան հասկանալ։ Եթե հասկացել եք, որ ՆԱՏՕ-ն ստեղծվել է Եվրոպայի անվտանգության համար, հասկացանք։ Բայց ինչի է ստեղծվել Եվրոպայի անվտանգության համար։ Որտեղ Ամերիկայի Միացյալ Նահանգները մտքով անգամ չի անցել, որ ինքը հետ կքաշվի Եվրոպայից։ Որովհետև դու եթե Եվրոպայից հետ ես քաշում, դու այլևս այն Ամերիկան չես։ Ամերիկա, դուք Եվրոպայում շատ եք լսում, որ մեկը ասի բրազիլացիք ինչ որոշեցին կամ արգենտինացիք։ Շատ եք լսում դրա մասին։ Կամ ինձ դա հետաքրքիր է։ Թե նրանք ինչ են մտածում։ Հայ իրանց համար օվկիանոսից ենքով մարդիկ են իրանց համար զբաղվում են։ Չի կարող Ամերիկան Եվրոպայից հետ քաշվի, ու Ամերիկան այսօրվա կշիռը ունենա այդ տրիլիոնավոր դոլարները հաշված օրերի ընթացքում է կորելու։ Չեք հասցնելու օրերը հաշվեք։ Ու հասկացեք, եվրոպական անվտանգությունից եք խոսում, նոր աշխարհակարգի հարցերից ենք խոսում, չէ՞։ Ոնց է եղել ի վերջո։ Գերմանիան հարձակվել է սեպտեմբերի 1-ին Լեհաստանի վրա։ Իր սխալը ընդունել է եւ Ֆրանսիան եւ Մեծ Բրիտանիան, որ Գերմանիային տենց արտոնություն տվեցին 38 թվականի Մյունխենյան դաշնագրով, որի արդյունքում իրանք հողերը հանձնեցին Չեխոսլովակիայի սուդետները։ Բայց ինչ արեցին։ Սեպտեմբերի 3-ին Մեծ Բրիտանիան պատերազմ հայտարարեց Գերմանիային։ Սեպտեմբերի 3-ին Ֆրանսիան էլ հայտարարեց, ինչի չենք ասում։ Ֆրանսիան վտանգեց չէ իրան, հետո եկավ օկուպացրեց։ Բայց Ֆրանսիան մտածեց Լեհաստանի համար պատերազմ հայտարարեց Գերմանիային։ Հետո էլ այո, օկուպացնելուց հետո Վիշիի կառավարությունն եղավ, Ֆիլիպ Պետենի մարշալ, որ ծառայում էր գերմանացիներին։ Բայց դրան զուգահեռ նաև Շարլ դե Գոլը դրսից էր կռվում։ Ինչքան թուլացրեցին Գերմանիային, որպեսզի հետո կարողանային հաղթեին։ Լոգիկայով կարող է Ֆրանսիան ասել, բա ինձ պետք է։ Այլ մի հատ փաստաթուղթ ստորագրեն, գործարք կնքեն Գերմանիայի հետ, ասենք ուզում ես գնաս Սովետի վրա, դե գնա Սովետի վրա, ինչ գործ ունես այս կողմ շուրգաս։ Գերմանիային շատ պետք էր, հա, Բրիտանիայի հետ պատերազմի մեջ մտնի։ Այդ նրա փոխարեն ինքը ցանկություն ուներ արևելք գնար, խորհրդային միության հսկայական ռեսուրսը վերցներ։ Նրան չի էր պետք Ֆրանսիայում կռվեր, երբ որ Ֆրանսիայի գաղութները չէին ենթարկվում Պետենի կառավարությանը։ Ինքը չէր կարողանա Պետենի կառավարությամբ այդ ամբողջը կառավարել։ Երբ որ ծովային պատերազմներում հսկայական խնդրեմ ունեցավ Մեծ Բրիտանիայի հետ։ Բայց Մեծ Բրիտանիան ինքը համերաշխություն հայտնեց Լեհաստանին, ոչ թե գործարքի գնաց Գերմանիայի հետ, չէ՞։ Բայց սևի են կռիվ տվել, որ ագրեսորին պատժել են, այս տանջանքով են արել։ Ամերիկան էլ եկել է մասնակցել է դրան։ Բայց այսօր առավոտից իրիկո Դոնալդ Տրամփն ասում է, մենք կռվեցինք, մենք։ Ոնց որ Պուտինն է ասում, մենք կռվեցինք նացիզմի դեմ, ֆաշիզմի դեմ։ Այդ անաշեն ֆաշիստ ես համարում նրանց, ովքեր քեզ միացել էին նացիստներին ու ֆաշիստներին հաղթելու համար։ Նրանց էլ ես համարում, մենակ ես կռվել։ Դե գնա մենակ կռվի Հյուսիսային Կորեայի հույսին։ Հիմա էլ նույնն է Տրամփն է։ Մենք հաղթեցինք, մենք կռվեցինք, հիմա մենք ձեր հետ գործ չունենք։ Գնացեք ինչ ուզում եք արեք, ՆԱՏՕ-ից էլ հետ ենք քաշվում։
Բա մենակ չես կռվե, չէ։ Կողքդ կանգնած են եղեք ու դաշնակիցները։ Որտեղ չեն եղեք ու կողքը կանգնած։ Պարզապես համեստորեն իրանք ասել են մեր մեծ աղբերն է, իրան ընդունել են։ Կանադան էլ տարածքով մեծ է, բայց ասել է մեր մեծ աղբերն է։ Եվրոպան ասել է մեր մեծ աղբերն է, թեկուզ իրանք են ստեղծել Ամերիկան։ Եթե կայանում ես սաղերա մուննաթես գալիք, հմի այսօր Տրամպը ում վրա չի մուննաթեկել։ Եթե Տրամպին նայես, բացի Ռուսաստանից բոլորի հետ լավ է, բանա վատա։ Հարևանների հետ, Լատինական Ամերիկայի, Կենտրոնական Ամերիկայի, Եվրոպայի, Չինաստան, Հնդկաստան, բոլորին ասում է, տեսեք ինչ եմ ան, Պուտինի խոսքերը կրկնում է ինքը, որտեղ նույն մարդն է գրում բաժանում, չէ։ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրով, ինչպես ընդգծել է նախագահ Վլադիմիր Պուտինը, մենք Եվրոպայի հետ պատերազմելու մտադրություն չունենք եւ մենք նույնիսկ նման մտքեր չենք ունենում, սակայն մենք կարձագանք ենք ցանկացած թշնամական քայլի, այդ թվում Ուկրաինայում եվրոպական ռազմական կոնտինգենտի տեղակայմանը եւ ռուսական ակտիվների բռնագրավմանը եւ մենք արդեն պատրաստ ենք այդ պատասխանին, ասել է Լավրովը, այսինքն եվրոպական կոնտինգենտ չի լինելու Ուկրաինայում։ Բա Տրամպն ասում է, երբ պայմանագիր եք ընկնում եմ, Եվրոպան է կգնա կպահի։ Բա դուք Եվրոպայում եք, դուք էլ կպահեք։ Փաստորեն դրան Ռուսաստանը դրան էլ համաձայն չէ, արդեն սպառնում է Եվրոպային։ Բա սրատակից ո՞նց է դուրս գալու Դոնալդ Տրամպը։ Ի վերջո այս ամեն ինչը մեզ ուղղակիորեն առնչվում է, ժողովուրդ ջան։ Ուղղակիորեն վերաբերում է այն ինչ որ կատարում է աշխարհում։ Մեզ առավել եւս ուղղակիորեն է վերաբերվում, որովհետեւ այսօր Հայաստանը Եվրոպայի հետ մի բանա պայմանավորում, Ադրբեջանի դուրը չի գալի, Եվրոպայի հետ բանա վերաբերում, Ռուսաստանի դուրը չի գալի, բայց ինքն է չի կարողանում, ասի հեչել դուրը չգա, ես այս քայլն եմ անում։ Էդ էլ չենք տեսնում։ Ու այս անորոշության մեջ բոլորի հետ լղոզեց արտաքին քաղաքականությունը շատ ավելի վտանգավոր է, առավել ես որ տեսնում եք ինչ է կատարվում։ Եվրոպա, Ամերիկա Այդքան հեշտ չի որ ասել լավ է մենք կամ հետ քաշվենք ինչ ուզում անեն կամ էլ թե չէ մենք որևէ մեկի կոնֆլիկտի կողմը լինենք Առայժմ գոնե այս անորոշության մեջ միակ ռեալ քայլը ուղիղ աշխատելն է Եվրոպայի հետ ոչ թե միջնորդավորված Թուրքիայի միջոցով այլ ուղիղ աշխատել Եվրոպայի հետ Դե ինչ այսօր այսքանը եթե հավանեցիք սեղմեք լայք կոճակը Բաժանորդագրվեք Էդվարդ Անտինյան YouTube-յան ալիքին, սեղմեք զանգակ կոճակը, գրեք մեկնաբանություններ, գրեք հարցեր, դիտեք եւ դատեք ինքներդ։ Շնորհակալություն։